Բարև ձեզ, հայգելի բարեկամներ, նախ ուրախ եմ, որ վերջապես լուծվեց միկրոֆոնի հարցը և դուք ավելի լավ եք լսում հարցումները։ Երեք չի առաջորդը տեղ ունեցան երկու կարևոր իրադարձություններ, որոնց ես չհասցրեցի անդառնալ և անպայման ուզում եմ ուղեմ սխալը, սպաստողումը։ Մեկը, առաջինը, որ Արցախի և Ադրբեջանի ներկայացուցիչները հանդիպեցին իրար, մյուսը Նիկոլ Փաշինյանի այցն էր Բեռլին։ Թվում է, թե արտաքին ինչ կարող է ունենալ այս երկու իրադարձությունների մեջ, որ ես ուզում եմ հիմա անդառնալ, դա ընդհանրապես արտաքինից դրանք այդքան չարանչվում, բայց ուղիղ իրար հետ կապ ունեն։ Եվ ընդհանրապես, ինչ որ կատարվել է վերջին մեկ շաբաթի մեջ, սկսած մասնավորապես որոշումից հետո, դատարանի կայացած որոշումից հետո, իրականությունը, ինչ որ մենք ունենք, հուշում է մեզ նորից, որ հայկական իշխանությունը կատարում է թուրքական պատվեր, ուղղակի, բոլոր հնարավոր միջոցներով։ Ինչու եմ դապնդում, հիմա դիտենք տեսանյութերը, կարճ երկու տեսանյութ, և ընթացքում ինքներդ կհամոզվեք դրանում։ Խնդրում եմ անպայման, ովքեր բաժանորդված չեն բաժանորդագրվել, և տարածեք անպայման։ Սկսենք առաջի տեսանյութից։ Խոջալու քաղաքում տեղակայված ռուս խաղաղապահ զորակազմի շտաբում այսօր տեղի է ունեցել Արցախի և Ադրբեջանի ներկայացուցիչների հերթական հանդիպումը։ Կողմերից յուրաքանչյուրը հանդիպման օրակարգն ու քննարկված հարցերը յուրովի է մեկնաբանել։ Այսպես Արցախ պրեսի փոխանցմամբ ռուս խաղաղապահների միջնորդությամբ տեղի ունեցած հանդիպմանը քննարկվել է Լաչինի միջանցքով մեքենաների անխոչնդոտ անցումը վերականգնելու և միջանցքի նպատակային օգտագործման փաստը հաստատելու հարցը։ Այստեղ կարելի է պաուզա տալ։ Ուրեմն տեսեք, Եվրոդատարանում որոշումը կայացվում է, որ պետք է որոշումը անդրում, որ Ադրբեջանը պարտավոր է բացի միջանցքը, և դրանից երկու հետո ադրբեջանցիներն ու արցախցիները ռուսական դրոշի տակ սկսում են քննարկել հարցը։ Եվրոդատարանը որոշումը ընդունելը արցախցիները չնկատելով ադրբեջանցիների հետ ռուսական դրոշի տակ քննարկում են Արցախի ճանապարհի բացման հարցը։ Ինչ է քննարկում։ Քննարկող եք, միջև հետի քննարկեք, ինչն եք քննարկում, դուք ինչ կարող եք քննարկել ներ ռուսական դրոշի տակ։ Ինչն եք քննարկում, թե Ադրբեջանը ոնց պետք է կատարի ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշումները։ Թե ռուսական դրոշը դրեցեք այնտեղ, որ ասեք, ստեղ մեկը հարցը որոշումը Ռուսաստանը։ Դուք դա դատարանով ինչ որոշեք, չորոշեք, մեզ դա ոչ մի անով չի հետաքրքրում։ Ստեղ հարցը որոշումը ռուսական դրոշը։ Հա, մենք իր հետ այդ հարցը կլուծենք։ Եբա միջև է լուծեիք։ Սա գիտեք ինչի է նման, այն որ Թրամպը հայտարարում է, խնդիր չկա, սկանդինավյան խաղապահներն եմ ուղարկում, հարցը Կոսովոյի տարբերակով լուծելու համար, Արայիկը միանգամից ասում է, չէ, մենք չենք ուզում, ռուս խաղապահներն են մեզ պետք։ Դուք հասկանում եք, որ դուք նույնն եք անում։ Ես հասկանում եմ, որ արցախցիներ են, հասարակ ժողովուրդ ես ամեն ինչ հետ կապ չունի, բայց դուք հասկանում եք, որ ձեր Արայիկ Հարությունյանը դա է անում, նույնը։ Հա, եթե սկանդինավների չգալու պատճառով մենք կորցեցինք ամբողջ Արցախը ազատագրված շրջաններով, պլյուս փարուխը, պլյուս Խծաբերդը, պլյուս 60 քանի հոգի գերեվարվածները Սյունիքի շրջանից և այլն, եթե դրա տարբերության մեջ, պլյուս հետո հետագայում Հայաստանի տարածքները, հա, այդ մի որոշումից հիմա Արայիկ Հարությունյանը վերցրել որոշելա, որ չէ, ՄԱԿ-ի դատարանի հետ մենք կապ չունենք, մենք ստեղ մեր տարբերակներն ենք քննարկում, էլի ռուսական դրոշի տակ։ Հետո պետք է ասենք, ՄԱԿ-ը չի բացում ձեր ճանապարհը։ Աշխարհը չի լսում ձեզ։ Դուք մտել եք այդ որջը, արհամարելով, նվաստացնելով բոլորին, դուք ձեր հարցն եք առաջնանում ձեր պատկերացած ձևով։ Հիմա լսենք դրա մեջ ինչեր են մտնում։ Սարսափելին դեռ առջևում է։ Կողմերը քննարկել են նաև էլեկտրաէներգիայի և գազի անխափան մատակարարման հարցերը։ Ըստ Արցախ պրեսի, քննարկվել է նաև Դրեմբոնի և Կաշենի հանքավայրերում Ադրբեջանի ներկայացուցիչների կողմից շրջակա միջավայրի մոնիտորինգի հնարավորությունը։ Հասկացաք, քննարկել են Արցախի տարածքում գործող հանքավայրի ադրբեջանցիների կողմից մոնիտորինգի հնարավորությունը, այսինքն խոստովանում եք, դուք հաստատում եք, որ դա ադրբեջանական տարածք է։
Անդրադառնում երկու օր առաջ արդեն, երկու չէ, փետրվարի 27-ին Ադրբեջանը արդեն դիմել է միջազգային դատարան իր ջրային ռեսուրսները օգտագործելու դիմաց Հայաստանից փոխպահանջելու պահանջով։ Այսինքն, ինքը ասում է, տես դուք էլ եք ասում, որ սա Ադրբեջանի տարածքա, դուք նշում եք, որ ես արդեն իրավունք ունեմ այնտեղ մոնիտորինգ անցկացնել, իսկ 91 թվականից մինչև 2020 թվական ես այդ հնարավորությունը չեմ ունեցել։ Դուք ինձ զրկել եք այդ հնարավորությունը, դուք ինձ վնաս եք պատճառը։ Դուք հիմա դրա համար պետք է ինձ գումար տաք, իսկ գումարի չափը դա 50-ից 850 միլիարդ դոլար է նշվում, սա իրանցն է, իմ թվերը չէ, սա իրանց թվերն է, 50-ից 850 միլիարդ։ Դուք հիմա դա եք անում։ Հայաստանի իշխանությունները մի կողմից ասում են, այդ մեկը կա չէ, Եղիշե Կիրակոսյան անունով զգանով միջազգային դատարանի ներկայացուցիչ, անվանում է այդ հայցը, բան, մտահոգությունը արտահայտում, որ ինքը մտահոգված է հարցով, եւ ինքը ասում է, դա շեղում են, ինչու օրակարգից են շեղում։ Այսինքն, չի ուզում պաշտպանվի, Արցախն էլ վրա դիր հարտարարումը, որ դա Ադրբեջանի տարածք է։ Դուք ինչ եք ուզում այս երկրից, Արայք Հարությունյան, արցախցիները դուք ինչքան եք դրանտեղ հանդուրժելու։ Դուք չեք հասկանում, որ Նիկոլը ստեղ է քանդում, Հայաստանն է քանդում, բանա, Արայիկը Արցախը։ Այդ երկու միջուկային ռումբերը, որ տարած է մեր երկրի տարածած շրջանի տակ, դա տարակում են, դա թունավորում են, ամեն օր մի ինձ վնասներ են տալի, մենք չեն կարող դրա տակից դուրս գալ, հասկացեք։ Եթե դուք արդեն թողում եք, խոստովանում եք, որ դուք իրավունք ունեք մտնեք այս տարածք ստուգումների, նշանակում է դուք խոստովանում եք, որ դա ձեր տարածքն է։ Այդ տարածքը 91 թվականից եղել է Հայաստանի Արցախի տիրապետության տակ։ Այսինքն նշանակում է իրանք լեգալ իրավունքներ ունեն այդ տարածքների նկատմամբ եւ պահանջել են վնասները, որոնք հաշվում են, որ դուք վնասներ եք պատճառել իրաց։ Բայց իրանք ջրերից են խոսում, հետո գալու է վաղը ոսկուց խոսան, որ դուք տոննաներով ոսկի եք տալի, այդ իրանց ոսկինը, հլը պետք է բերեք հետ տակ, վնասներն էլ հետը։ Դուք ես չեք անում։ Ինչ եք թույլ տալի դուք Ալայիկ Հարությունյանը նտեղ, կամ հետ ովքեր են այդ բանակցողները։ Լսենք շարունակությունը։ Պայմանավորվածություններ են ձեռք բերվել հետագա համագործակցության վերաբերյալ լարվածության նվազեցման և տարածաշրջանում խաղաղ կյանքի հաստատման ուղղությամբ։ Բաքուն իր հերթին նշում է, թե քննարկվել է, մեջբերում եմ, Ադրբեջանի Ղարաբաղի շրջանում ապրող հայերին Ադրբեջանում ինտեգրելու հարցը երկրի սահմանադրությանն ու օրենքներին համապատասխան։ Հասկացա՞ք, դուք հիմա ինչ ուզում եք ասեք, որ դուք ինչ-որ խաղաղության օրակարգ եք տանում, բայց խոստովանում եք, որ դուք թույլ եք տվել մոնիտորինգ անցկացնել, Ադրբեջանն էլ ասում է, տես, հայերն էլ ասում են, այդ իմ տարածքն է, որտեղ դուք ասում եք, այդ Կաշենի անկավայրն իր տարածքն է, նշանակում ամբողջ Արցախը իր տարածքն է։ Ինչ էլ ասում է, իմ բնակիչներն են, իմ տարածքն է, ես իմ բնակիչներդ հարց եմ քննարկում։ Հիմա այս դավաճանած է, ի՞նչ կխոսա, դա ընդհանրապես էական չի արդեն, ընդհանրապես էական չի միջազգային կառույցների համար, որովհետև դուք մի կոմից մի բան եք ասում, իդեմս այս դավաճանի, բայց ձեր պատերի ներսում ուրիշ բան, դուք հակասում եք, ինքը ձեզ, դուք չեք հասկանում, դուք ինչ եք անում, կամ դիտավորել եք անում, լսենք տենակ ինչ է ասում։ Կողմնակից ենք շփումների համագործակցության բոլոր տարբեր երկրների հետ, հարևան երկրների, բայց համագործակցությունը ո՞նա, որ դու խոստովանում ես այդ տարածքի իրան, նա ցարում է որևէ ինտեգրացիոն գործընթաց, սա ուզում եմ հայտարարել։ Արցախի նախագահ բացառում է ինտեգրացիոն, դու խոստովանեցիր նոր, որ դա ադրբեջանական տարածք է եւ նա իրավունքներ ունի դրա վրա, դու այսինքն այդ ինտեգրվելը ո՞նց է լինում, ինչ այդպես հատուկ բան կա, չեմ ինտեգրվում, բայց թողում եմ խոստովանում տարածքը բանա իմնա, իսկ Նիկոլ Փաշինյան եք անում էլի, բացահայտված է, բայց դեռ ձեր հակառակորդներ չկա, դուք արդեն ինտեգրվել եք, դուք խոստովանում եք, որ դուք Կաշենի հանքավայր մտնել մոնիտորինգի հնարավորություն եւ իրավունք ունեք, իրավունք, ստատուսը իրանցն է դրա, ու մենք չենք ինտեգրվելու, այլ ինտեգրվելը պոզո պոճորը լինում, նույնց եմ ասում Նիկոլ Փաշինյան եք անում, բացահայտված է, բայց 5 տարի ձեր հակառակորդ չկա։
Հագարեի Քարությունյանն այսօր կառավարության նիստում ներկայացնելով նորանշանակ պետնախարար Գուրգեն Ներսիսյանին ըստ էության հակադարձեց Արցախը Ադրբեջանի կազմում ինտեգրելու Բաքվի հայտարարություններին, ընդգծելով անկախ դժվարություններից եւ տարբեր ճնշումներից հավատարիմ են մնալու Արցախյան շարժման գաղափարներին եւ անկախության ճանապարհից հետ նահանջի ոչ մի քայլ չի լինելու։ Տեղը սուտ խոսում։ Արցախյան շարժման գաղափարները միացումներ Սուտ խոսան, պատմության կեղծող, կեղծարար, Լենին Աթաթուրք պակտի գործակալ, չի եղել անկախ Արցախ շարժման օրակարգ, եղել է միացում, ես ընդամենը մի շաբաթ առաջ էի տեղադրել այդ ֆիլմը, կարող եք 88 թվականից բոլոր տեսանյութերը նայել, միակ անկախոսը եղել է, եղել է միացումը, չի եղել Արցախի անկախացման նպատակ և գործընթաց։ Այդ հետո Արցախը ստիպված է գնալ դրակալին։ Դրան այն էլ Երևանի դավաճանության շնորհիվ Լևոն Տեր-Պետրոսյանի։ Բայց դա չի նշանակում, որ Արցախյան շարժման նպատակներ անկախացում ալում։ Դա Լևոն Տեր-Պետրոսյանի դրած ատոմային ռումն է, որ պայթես բոլորիս գլխին, դուք հիմա ավելի վատ բան եք անում։ Դուք մի կողմից տալիս եք Ադրբեջանին իրավունք, խոստովանում եք, որ նա իրավունքներ ունի տարածքների վրա, մյուս կողմից խափում եք ձեր ժողովրդին, որ ինտեգրման գործընթաց չի լինելու։ Չի լինելու, մենք պահելու ենք Արցախյան շարժման նպատակներ անկախացում, 10 կողմերով սուտ եք խոսում դուք, դուք սուտ եք խոսում, ու ձեզ թվում է ձեր գեղացու շուրջությունը հալած յուղի տեղ սենց գտալով պտի ուտեն արտասամանում, արտասամանը ոչ Արցախի անկախացումը ճանաչելու, որովհետև դրա համար հիմք պետք է լինի, փաստաթուղթ, չկա այդպիսի բան, դա 30 տարին հերիք էր, որ ամենա դեբիլի գլուխը մտնել, որ չի կարող այդպես բան լինի, բայց գործակալների խնդիրն է նա, որ միշտ անեն այդ ուղղությամբ, վերջում էլ ասեն, ճիշտ է, ձեր տարածքն է, բայց մենք բան ենք, չենք ինտեգրվելու, այսինքն էլ ուշ մնաց ինտեգրվես, էլ ու ինչ պետք է անես, դու արդեն դիաս պրոտեկտորատի տակ ես, դու էլ խոստովանել ես, իրավունքներ տվել ես դրա, հենց նոր, լսենք շարունակությունը։ Թե ինչպես չմանրամասնեց։ Նրանք ովքեր չեն կիսում շարժման նորից եմ կրկնում տրամաբանությունը, այս գլխավոր միակ տրամաբանությունը, ապա մեզ հետ քայլելու իրավունք չունեն։ Հասկացա՞ք, շարժման գլխավոր միակ, այսինքն չկա միացում, սրանք ռուս-թուրքական լրտեսներ են, գործակալներ, որոնք դրված են Նիկոլ Հայաստանում, Արայքը Արցախում, մի հատ էլ ուղարկված էր այնտեղ, որ ամեն ինչ Ռուսաստանի էգիդայի տակ արածներ երևի աներ, Արայքն ու ինքը կռիվ արեցին, Ռուսաստանում ով լավ կսպասարկի, հասկացան, որ Ռուբենը դա ավելի անելիք չունի, հանեցին, շպրտեցին, բայց դրանից բան չի փոխվեց, այս նպատակը նույնն է, Արցախը ամեն ձև կտրել Հայաստանից, խապել, կերծել պատմություն ու ինտեգրել Արցախին, Ադրբեջանին, դուք արդեն ինտեգրվեցիք ու դրա գինը միլիարդավոր դոլարներ և կոլուստ հայրենիքի, տարել ենք բոլորս։ Ու եթե քեզ Արայք Հարությունյան թվում է, թե որ Արիևը քեզ խոսք ատվել, որ դու մնալու ես Արցախի ղեկավար Ադրբեջանի կազմում ու քեզ ինքը խնայելու է դրա դիմաց, աշխի տերևում, 15 թվականին ատենց լիքը գյուղապետ մտածում են, որ անպայման ես ինքը հարցերը կտա, բան չի դիմադրի, թուրքերը իրենք խնայեն, բոլորի վիզներ կտրեցին, քոնդել են կտրելու, ու այդ ժամանակա, Նիկոլին դել են կտրելու, այդ ժամանակա, դուք արդեն պետք չեք, դուք արդեն ինչ-որ պետք է ադելեք, դուք այսօր խոստովանեցիք, որ Ադրբեջանով իրավունք ունի կաշեն մտնելու և մանիտորինգ անելու, դուք վերջացած եք ուղղակի։ Ի տարբերություն Ստեփանակերտի, ադրբեջանական կողմը նաև տեղեկացրել է, թե ովքեր են ներկա եղել այսօր Խոջալուում տեղի ունեցած հանդիպմանը։ Ապա գործակալության փոխանցմամբ հայկական կողմի հետ հանդիպել է Միլի Մեջլիսի պատգամավոր Ռամին Մամեդովը, նրան ներկայացնում են որպես Ղարաբաղում ապրող հայերի հետ շփումների պատասխանատու։ 44-ամյա Մամեդովը ծնվել է Արցախի Մարտակերտ քաղաքում։ Հասկացեք ովքե՞ եք։ Ղարաբաղում ապրող հայեր։ Արայք Հարությունյան, դու դա խոստովանեցիր, դու Ղարաբաղում ապրող, դու հայել չես, հայի արյան վրա հարստացած ստահակ, ոնց որ Նիկոլ Փաշինյանը։
հավաքում, դպրոց հաճախել Շուշիում։ Ղարաբաղյան առաջին պատերազմից հետո տեղափոխվել է Բաքու։ 2020 թվականից Միլի Մեջլիսի պատգամավոր է, մինչ այդ աշխատել է Սփյուռքի պետական կոմիտեում։ Ռամին Մամեդովից բացի այսօրվա հանդիպմանը ներկա է եղել նաև բնական պաշարների ապօրինի շահագործումը հետաքննող մոնիտորինգային խմբի ղեկավար Մասիմ Մամեդովը։ Հասկացեք, սա Ադրբեջանի բնական պաշարների մոնիտորինգների արդյունքով զբաղվողն է։ Ադրբեջանի, որը գալու է Արցախում ստուգումներ անի, որի իրավունքը տվեցիք դուք, այսինքն դուք ասեցիք, որ Արցախի բնապահպանության մոնիտորինգով զբաղվողները իրավունք ունեն Արցախում մոնիտորինգ անել, այսինքն Արցախը ասեցիք Ադրբեջանը, ու ձեր ժողովուրդն էլ խաբում եք, ձեր անկախության գաղափարը չեք շեղվելու, դուք դավաճանեք։ Լեգիտիմ թիրախ։ Փոխանցմամբ մոնիտորինգային այդ խմբում ընդգրկված են բնապահպանության նախարարության, էկոնոմիկայի նախարարության, անշարժույթի պետական ծառայության եւ Azergold ընկերության մասնագետները։ Իդեպ ադրբեջանական կողմը նաեւ լուսանկար է հրապարակել, որում երևում է, որ հանդիպմանը Արցախից մասնակցում է անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Շահրամանյանը, մինչդեռ Արցախ պրեսը սահմանափակվել է ռուս խաղապահների լուսանկարով։ Որովհետեւ Արցախ պրեսի համար ռուս խաղապահներն են կարևոր, որ ինքը շեշտի, տես ոնց ասել է, սենց անում են, քո դրոշի տակ ենք ամենիջանում, թքած ունենք Եվրոպայի որոշման վրա, հա, տես, իրանց որոշումը արեցին, բայց մենք եկանք ասեցինք, որ մենք քո ստրուկն ենք, քո հավատարիմ ստրուկը, թող մի քիչ էլ էլի քայքայենք, թող մի քիչ էլ թալանենք այս երկիրը, Azergold-ն ամաս, այսինքն դուք էլ Azergold-ին պատասխան եք տալու լեգիտիմ 91 թվականից մինչև 20 թիվ, այսինքն 29 տարի ինչքան եք թալանել, դուք հլը դա Azergold-ին պետք է պատասխան տաք, ինքնասերը տղա ջան, ես իմն էր, 29 տարի ինչ տալել ես ու այսքան ես տալել, բեր, այնպես որ արեք հարությունն պատրաստվի։ Այսօրվա հանդիպումից հետո Ստեփանակերտը խոսեց Լաչինի միջանցքի նպատակային օգտագործման փաստը հաստատելու մասին։ Երեկել այս հարցին անդրադարձել էր Ռուսաստանի արտգործնախարարը։ Սերգեյ Լավրովը նշել էր, որ Երակոմ հայտարարությամբ Լաչինի միջանցքում անցակետի տեղադրում չի նախատեսվում, բայց միաժամանակ հնարավոր էր համարել հավելյա տեխնիկական միջոցների կիրառումը Բաքվի կասկածները փարատելու համար։ Չի եղել, բայց եթե ուզում ես, մի հատ էլ տերմինալ դնենք, թոստուգի մեքենաները, սենց քիչ-քիչ, փաղուղ առ փաղուղ, ամեն ինչ տարյա թուրքերին, դրա դիմաց անպայման մի բան ստացել է, դի հետո կիմանանք ինչ ա ստացել, դե չի եղել, բայց ինչու ոչ, մի հատ էլ կարելի անցակ էլ դնել ընդ է, սկաներ, բայց մենք պետք է ստուգենք, հա, ռուսներն են ստուգել, հա, ռուսները, հա, ինչպես սոտքն էին պահում, հա, ռուսներն էին սոտքը պահում, հա, հետո դուք են գալի ադրբեջանցի մտնում ա տեղը։ Возможность техническими средствами снять подозрения, которые имеются в отношении того, что коридор используется действительно по назначению. Թե արդյոք այսօր պայմանավորվածություն ձեռք բերվել է Լաչինի միջանցքում ռենտգեն սարքեր տեղադրելու մասին, դեռևս պաշտոնապես չի հաղորդվում։ Ամեն դեպքում Արցախի խորհրդանի պաշտպանության հանձնաժողովի նախագահ Սեյրան Հայրապետյանը ազատությանը փոխանցեց, որ ռենտգեն սարքեր տեղադրելու հարցը պատրաստ են քննարկել, բայց միայն ռուս խաղաղապահների հետ եւ միայն նրանց հսկողությամբ։ Բայց ադրբեջանը, այսինքն փարուխը, որ տվել էին ռուսների հսկողության տակ, խծաբերդը ռուսների հսկողության տակ, որ իրանք էին պատասխանատու տարածքի համար, ինչպես էս միջանցքի համար, հետո որ տվես թուրքերին, ոչ մի բան չէ, հավի հիշողություն, հավ զերո հիշողություն, հիմա էլ ասում են, հա, պատրաստ ենք, բայց ռուսների վերահսկողության տակ, լսի, դուք ի՞նչ կենդանի եք, չկա բնության մեջ, ոտես կենդանի չկա, հավը ձեզանից խելոք է, հավը ձեզանից խելոք է, դու գոնե մի բանի պետք է, բմբուլա տալի, միսա տալի, ձույա տալի, դուք տանում եք, դուք չեք տալիս, դուք էդ էլ չեք տալի, հավը ձեզանից արժեքավոր է։ Ադրբեջանական կողմի ներկայությունը անցակետ դնելու եւ այլ կարգավիճակով դա ընդունելի է միանշանակ։ Այսինքն ռենտգեն սարքի տեղադրումը ռուս խաղապահների, բայց միջնորդությամբ, այո, ռուս խաղապահները, որպեսզի վերահսկողություն անեն, ոչ ադրբեջանցիները, դրան դուք պատրաստ եք քննարկել դա։ Քննարկելուն պատրաստ ենք մենք, նմանատիպ հարցեր, որը որ պատրաստ դայնի։
Պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի նախագահը վստահեցրեց, հանրությունը եւ քաղաքական ուժերը կտեղեկացվեն գործընթացների մասին, որպեսզի ստանան նաեւ նրանց համաձայնությունը։ Հա, կտեղեկացնեն, մենք ձեզ կտեղեկացնենք, հա, որ մենք միտեղ բանի, գնում ենք մարտի ինտերվյուի, դե որ գիտեն չես անցը։ Հա, մենք ձեզ կզանգենք, մենք ձեզ կտեղեկացնենք ինչա լինելու։ Ահա մենք ձեզ կտեղեկացնենք, որ արդեն հանձնված է Շուշին, հանձնված է Հադրութը, հանձնված է ամբողջ Կալվաճառը, ամբողջ հանձնված է, մենք ձեզ կտեղեկացնենք։ Արցախցիներ ջան, սրանք բոլորը կենթանի լեգիտիմ թիրախները, մեզ բոլորիս սենց տանում են կառապնարան, ու էս ֆոնին, որ Արցախի հերթին է ինքնին են տալում կառապնարան, Հայաստանի ինքն է հերթին տանում կառապնարան, մեկ էլ լսեք գերմանացին ինչ է բան անում, հայտարարում, մեր փոխարեն, մեզ համար։ Մայա Խաչատրյան, Հայաստանի Հանրային Հեռուստաընկերություն, հարցս ուղղում եմ պարոն կանցլերին։ Ադրբեջանը արդեն 81 օր փակ է պահում Լեռնային Ղարաբաղը աշխարհին կապող միակ ճանապարհը Լաչինի միջանցքը, խախտելով այնտեղ գտնվող մարդկանց հիմնարար իրավունքներն ու նաև ստեղծելով հումանիտար ճգնաժամ։ Ինչպես նշեց պարոն վարչապետը, փետրվարի 22-ին միջազգային Հագայի դատարանը որոշում կայացրեց, որով պարտավորեցրեց Ադրբեջանին ապահովել անձանց ու բեռների ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով, և այս որոշումը ենթակա է պարտադիր կատարման միջազգային իրավունքի տեսանկետից, բայց Ադրբեջանը մինչ օրս փակ է պահում Լաչինի միջանցքը։ Ինչպես է գնահատում Ադրբեջանի կողմից ՄԱԿ արդարադատության միջազգային դատարանի այս որոշման անտեսումը։ Շնորհակալություն։ Schönen Dank für Ihre Frage und nochmal diese ausführliche Schilderung der Շնորհակալություն ձեր հարցի համար եւ մանրամաս ներկայացրեցիք իրավիճակի մտահոգիչ լինելը։ Մենք արդեն խոսել ենք մեր քննարկման ժամանակ, ուզում եմ կրկնել այն, ինչ որ հստակ ասեցի սկզբում, մենք ինքնորոշման իրավունքի կողմնակիցն ենք եւ լսեցիք մեր լրագրողը հարցնում է միջանցքը փակ է, դե հումանիտար ճգնաժամ է, այս դատարանը որոշում ընդունել եւ այլն, ինքը ուրիշ բան է պատասխանում, մենք արդեն քննարկել ենք, մենք ձեր Արցախի ինքնորոշման կողմնակիցն ենք, ուրեմն նայ Արցախը տալիս, Արցախ ինքնին խոստովանում է արեկալությունը բերանով, այդ իր դելեգացիայի բերանով, որ այո, սա ադրբեջանական է, արեք մոնիտորինգ, արեք Ազեր Գոլդով, Ազերստանի բնության պահպանության մոնիտորինգի բաժնով, արեք ինչ ուզում եք, արեք։ Հայաստանն ասում է, ես դա գործ չունեմ, հետի Ադրբեջանի մասը, հումանիտար ճգնաժամ անդե, հումանիտար, Շոլցը, Գերմանիայի կանցլերը ասում է, մենք ձեր համար բան ենք ուզում, ինքնորոշում ենք ուզում, լսում եք տարբերությունը, գերմանացի մեր համար, Արցախի համար ինքնորոշում է ուզում, արայականությունը ասում է, Ազերգոլդ, վելքըմ, արի ինչ ուզում ես նայի գնը, ուզում ես քո բնահ պահպաններով արի, ուզում ես ճինա աուդիտ բեր, դե եթե քոննա, քոննա, դու ասել ես, որ արդեն քոննա, իսկ գերմանացին ասում է, չէ, սպասեք, արա, դուք պետք է կողմնորոշվեք, դուք դա իրավունք ունեք։ Նաև տարածքային ամբողջականության սկզբունքի և դրանց թվում է նաև, որ ընդհանուր առմամբ պետք է անվտանգությունը ռեգիոնում բարելավենք, և մենք մանրամասն խոսեցինք այդ հարցի մասին, և ուրախ եմ, որ ԵՄ-ի խորհրդի նախագահ Շարլ Միշելը մասնակցում է, միջնորդում է, և մենք նույնպես, մենք մեր ջանքերն ենք և դերը ունենք, իսկապես դժվար է, և առաջնորդությունը շատ կարևոր եմ, իմ գործընկերոջ առաջնորդությունը շատ եմ ողջունում, իսկապես տպավորիչ է այս ծանր իրավիճակում։ Ձեր հետ ասեց, մենակ ես չեմ, մեր գործընկեր Շարլ Միշելը իմ հետ նույնպես մտահոգված է այս իրավիճակի մասին, իսկ Շարլ Միշել, Եվրոխորհուրդ, Գերմանիա, իրանք մտահոգված են մեր երկրի Արցախի համար առնվազն գոնի ինքնորոշում են ուզում, Հայաստանից բան չկա։ Իսկ 20 հաջորդած Նիկոլի ելույթը մոտապես 7 րոպե։ Ես ուղղակի չեմ ուզում ձեր ներվերի
այդ նյարդերը վերջի բջիները իման խանգադվի, դուք կլսեք ամեն ինչ, կլսեք ինչ ուզում եք, ինչ հեկյատ ուզում եք, բացի որ շնորհակալություն պարոն Շորց, որ դուք մտահոգված եք Արցախի բնակիչների համար և դուք տեսնում եք ամեն ինչ ինքնորոշման շրջանակը, գոնե ինքնորոշման, հա, ոչ մի խոսք այդ մասին, Արցը, Ադրբեջանը, Գերմանիայի կանսլերը Արցախի համար ինքնորոշման ուզում, Հայաստանի վարչապետ կոչվածը խոսում է ինչ-որ տնտեսական ինտեգրումներից, ինչ-որ բաներից է խոսում, ինչից ասես, Նիկոլավանի, որ կարա 15 րոպե խոսակես ոչի բան չասի, նույն գեղացու բազարը Բեռլինում անում է առանց նյութի մասին խոսալուց, այս մարդը պատասխանեց հարցին կանսլերը, մեկ րոպե մոտավորապես, մեկ րոպե հարցներ, որի մեջ կար ուրեմն նաև միջանց, ճգնաժամ, շրջափակում, դատարանի որոշում և այլն, և այլն, ինքը պատասխանեց ինքնորոշման մասին ու ասեց մենակ ես չէ, Շարլ Միշելն էլ ա դրանով, շատ մտահոգված, Արցախը հետո դրանից հետո վարչապետը խոսում է 7 րոպե, ոչ մի բան այդ մասին, ոչ մի բան, ոնց որ ես հարցի պահանջատերը Գերմանիան լինի, ես հարցը ոնց որ Գերմանիայի պրոբլեմը լինի, Հայաստանի համար դա ընդհանրապես պրոբլեմ չի. Ուրեմն ով չի նայել այս հարցազրույցը, ես ձեզ ասեմ, որ դրանից հետո հարց հնչեց, որ Հայաստանը մասնակցում է Ռուսաստանի օգնության սանկցիաները շրջանցելու մեջ. Դե ինչպես, նույն մեղադրեցին ուղիղ, որին ի պատասխան էլի Նիկոլ Փաշինյանը մոտավորապես հենց կոնտեքստում, բացահայտված է գործը, բայց ձերբակալվածներ չկա, այսինքն նույն գեղացու շուստրությամբ մի հատ պատասխան, ոչ, արա մենք գիտենք, որ մասնակցում եք, ասում են, դե ճիշտ է, շրջանառություններն ավելացել են որոշ ապրանքները, որտեղ մենք հետաքրքրված ենք Եվրոպայի հետ համագործակցության, դու պատկերացնում եք լրտությունը, ասում է, դու կոնկրետ ապրանքներ եք ներմուծում, որ շատացել է դրանց ներմուծում, ասում է, հա դե մենք ներմուծում ենք, որտեղ հետաքրքրված ենք Եվրոպայի հետ համագործակցության համար, եսեք ես պատասխանը, մի ուրիշ պատասխան, մի հատ հարցով էլ ուղիղ ասեցին, որ դուք սատարում եք Ռուսաստանին, ֆաշիստական ցեղասպան Ռուսաստանին, որին էլի հետևեց ինչ-որ մի հատ Նիկոլավարի պատասխան, ես ես ամեն ինչի եմ բարեմ ասում, որ դուք ես շղթան տեսնեք, ես ես մեծ շղթան, դատարանի որոշում, նոր հայց, Հայաստանի նկատմամբ, արցախցիների խոստովանություն, գիտեմ ես արեկայությունը, այո, որ դուք իրավունք ունեք այդ հայցի համար, որտեղ մենք ենք ճանաչում, որ այդ Կաշենի հանքավարը Ադրբեջանի տարածքա, դրանից առաջ մարդու իրավունքների եվրոպական դատարանում է ներկայացուցիչ բաններ, որ իրանց հայցը վերաբերում մտահոգիչ, չէ մտահոգիչ չէ, ինչ-որ անհասկանալի, չէ, իրենք ընդամենը մտահոգված են ու համարում են շրբանը, օրակարգից շեղում դա, մեզ շեղելու համար են անում, ուրեմ հայցը դիմել է, Հայաստանը չի ուզում պաշտպանվի, Արցախը ընդունում է, Շորցն ասում է, կողմ որոշվեք, Հայաստանից ձեն չկա, սա է իրականությունը, դրա համար ես ես երկու տեսանյութը երեկվայում եթերից հետո հարկամանեցի դնել իրար կողքևացես մեծ պատկերը, մենք ինչ կնարավորդա տեսնենք, ավելի մեծ բաներ կան, բայց ամբողջին մի օրվա մեջ ու մի առաջվա մեջ հնարավոր չի անդրադառնալ, հիմնականում սա է այս օրվա համար ուզում ասեմ, նորից եմ կրկնում, այս մարդիկ Արեգ Հարությունյանը Արցախում, Նիկոլ Փաշինյանը Հայաստանում, սրանք մեր պետության թշնամիներն են, մեր պետականության, մեր ապագայի, մեր ազգի, մեր պատմության, մեր տեսակի, թապես մեր լինելության թշնամիներն են, թշնամին ոնց ա լինում, սանք լեգիտիմ թիրախներ են, իրանց աշատակազմերով, իրանց ամբողջ, ովքեր մասնակցում են ես դավաճանական գործընթացի մեջ, սանք լեգիտիմ թիրախներ են, թշնամի, ավել բան կարելի ասել, երևի կարելի ասել, բայց իմաց չեմ տեսնում, այսօրվա համար այսքանը, խնդրում եմ անպայման չմոռանալ տարածել, գրեք ինչ եք մտածում, և ես մաթեմատիկա շատ եմ սիրում, սենց մաթեմատիկա անենք իրար հետ, եթե նյութի նայողը դիտողականությունը ցանկացած, այստեղ ես կարգի ինֆորմատիվ, եթե 1-2 տասնյակը կամ 3 տասնյակը, նշանակում է այդքան էլ մարդ է տիրապետում ինֆորմացիային, նշանակում է այդքան էլ մարդ է մտահոգված ռեալ
ու պատրաստ է ինչ-որ մի բան անել, հլը դիտելուց հետո պատրաստ անել, թե չէ, դա կասկածելի։ Ընդհանրապես այդքան մարդ է տիրապետում այս ինֆորմացիա։ Այն էլ աշխարհում եք, է, աշխարհում եք, ոչ թե մենակ Հայաստանում։ Նշանակում է Հայաստանում տեղեկացված մարդկանց քանակը շատ-շատ քիչ է։ Շատ, որովհետև դուք սա մասին չեք լսի հանրայինով։ Սա մասին չեք լսի Քոչարյանի կամ չգիտեմ, Միշի ալիք, Միշիկի ալիքներով։ Իսկ ամբողջ մեդիադաշտը 90% պատկանում է իրանց։ Դուք չեք լսի այդ բաները, ցավոք եմ ասում։ Նշանակում է մենք ամեն ինչ պետք է անենք, որ այս ինֆորմացիայի տարածումը որքան հնարավոր է լինի ագրեսիվ ու շատ, սա օրական, մենք պետք է վստահ լինենք, որ Հայաստանում օրական 100,000 մարդ տեղեկանում է այս ամեն ինչին, այսինքն իրանք պետք է քունը կորցնեն։ Այս մարդիկ, որտեղ այս ամեն ինչ իմանալով հանդերձ դու դժվար գնաս հանգիստ քնես, գլուխդ կսես քնես, դե լավ, դե ինչ ուզում անի, դժվար։ Եթե մի քանի օքի էլ կարան անեն, ասված իրանց հետ, բայց օրական 100,000 օքի պիտի այս ինֆորմացիան առնվազն ստանա, եթե ոչ 1 միլիոն, ես ուղղակի մենակ ասում Հայաստանում գոնե, իսկ ամբողջ սփյուռքը պետք է իմանա։ Նեսոդ ինչ եմ խնդրում, սփյուռքի իմ ընկերներ, ագրեսիվ, հետևողական ոնե պետք է բոլոր ինֆորմացիաները այս կարգի տարածվի, որովհետև եթե մարդիկ չիմանան իրանց հետ ինչ է կատարվում, իրենք սես մի օր տունը նստած, իմանալու են, որ իրենք այլևս երկիր չունեն, մարդկի տեղ տվել են, մարդկի տեղ, էլ կրակոց չի լինելու։ Եվրոդիտորները Հայաստանում են, կրակոց չի լինելու, պարտքի տեղ Ազերստանին նվիրելու են, Ազերստանի ոսկու ինչ-որ, չգիտեմ ինչ-որ ֆիրմա, մեկ էլ ես բնապահպաններ, հետո Գալյան դե էկոնոմիկայի նախարար, բան, հետո հաշվարկներ պետք է անեն, աուդիտներ պետք է գան, հենց ուր ես, հաշվելու են միատ ես գումար տան դատարանին, դատարանն էլ հարցնի Հայաստան ինչ ես ասում, են ասում մեզ շեղում են, մենք ընդամենը մտահոգված ենք, Արեկնել ասելու է, դե մենք համագործակցում ենք, իրանք իրավունք ունեն ստուգումներ անելու, եվ որ դատարանն էլ ասելու է, դե եթե դու պաշտպանվելու ցանկություն և արգումենտ չունեք, այո, վճարեք այս մարդկանց, Ալիևն էլ ասելու է, մի քանի 100 միլիարդ Հայաստանը մի 100 տարի վրաշատը չի կարողանալու փակի, էլ չեմ ասում, որ մի քանի միլիարդ անդուս բյուջետ, արդեն 10 միլիարդ Հայաստանը պարկա կուտակե, Նիկոլ Փաշինյանի շնորհիվ, դա 40%-ը Նիկոլ Փաշինյանն ավելացել 4-5 տարում, պարկ ավելացնող երկիրը չի կարա պարկ փակի մի քանի 100 միլիարդ, սիրուն ասելու են, Զանգեզուրը պետք է 10, Գեղատքունիքը պետք է 10, Շիրակը պետք է, ինչ ուզեք, Սևան, բան, ամեն ինչ, սա է սպասում, այնպես որ, որպեսի սեռանկարը չլինի, մենք պետք ամենաագրեսիվ ձևով աշխատենք, ամենաագրեսիվ, ստեղ ուրիշ տարբերակ ես չեմ տեսնում, ժողովուրդ ջան, միչև մարդը ստեղ որոշում չկայացնի, ստեղ մարդը եզակացություն չունենա, իր գործողությունների մեջ դա չի արտահայտվելու, որպեսի գործողություններ անի, պետք է հստակ ինֆորմացիա ունենա և հասկանա ինչ անում և ինչի համար, հակառակ դեպքում եկ էլ մի օր իմանալու ենք, մի ստորագրությունով տրվեց, ես էլ տրվեց, են էլ տրվեց, տրվեց, բա լեգիտիմ է, այսքանը, լավ մնացեք։